Այսօր շաքարային դիաբետի դեմ պայքարի համաշխարհային օրն է։ Մեր հանրապետությունում հաշվարված է շաքարային դիաբետով հիվանդ 66,000 մարդ։ Դիաբետի ասոցիացիան այսօր միջոցառում է կազմակերպել, որի շրջանակում դեղագործական ընկերությունները քաղաքացիներին, նաև մասնագետներին ներկայացրել են այն դեղամիջոցները, որոնց միջոցով բուժվում է հիվանդությունը։ Քրիստինե Ոսկանյանի ռեպորտաժը։ Մարտի 28 Հիվանդացել եմ Բելում Ստեվո պարկում դոզա նշանակն լավ շաքարի։ Տասնամյա տղան հիվանդության ախտորոշման օրը լավ է հիշում։ Հաճախամիզությունը, դեղնածությունն ու թուլությունը ծնողներին հուշել են։ Իրենց որդու մոտ ինչ որ բան այն չէ։ Պարզվելա, որ շաքարնի դիաբետ ա։ Տաթևի հիվանդությունն էլ բացահայտվել է 2 շաբաթ առաջ։ Շաքարային դիաբետը կրկին արտահայտվել է տարօրինակ ախտանշաններով։ Նրա մոտ նկատվել է շատակերություն ու բերանի չորություն։ Քնած էի համար ամբողջ օրը, շատ էի ուտում։ 2 շաբաթվա ընթացքում աղջիկն արդեն հմտացել է ու կարողանում է ինքնուրույն ստուգել արյան մեջ գլյուկոզայի քանակությունը։ Օրվա մեջ մի քանի անգամ ձեռքն է վերցնում այս սարքը, որից հետո համապատասխան բուժում է ստանում։ Այս տարի ավելացել է ինչպես առաջին, այնպես էլ երկրորդ տիպի շաքարային դիաբետով հիվանդների թիվը։ Հիվանդությունն առավել ակտիվացել է միջև 5 տարեկանների և սեռական հասունացման տարիքի պատանիների մոտ։ Հանրապետությունում այսօր հաշվառված է 66,000 հիվանդ։ Այդ թվում 23,000 մարդ հաշվարկվում է Երևան քաղաքում։ Քաղաքային էնդոկրին դիսպանսերի տնօրենը փաստում է հիվանդության թվի ավելացման գործոնը հստակ է։ Նստակյացություն, ճարպակալում, սխալ սննդակարգ ու ի վերջո ոչ ճիշտ կենսակերպ։ Մասնագետը խորհուրդ է տալիս հիվանդությունից զերծ մնալու համար առաջին հերթին չծանրաբեռնել ստամոքսային գեղձը։ Անպայման հսկել առաջին հերթին, հասկանալ, որ չի կարելի ամեն օր ուտել շատ, ուտել ոչ ճիշտ։ Այս սարքի միջոցով հնարավոր է պարզել արյան մեջ գլյուկոզայի քանակությունը։ Սարքերից ու շաքարային դիաբետից հեռու մնալու միակ տարբերակը առողջ ապրելակերպին հետևելն է։ Պետք է հիշել, որ շաքարային դիաբետից հեռու մնալու բանալին մարդու ձեռքերում է։ Մանկական շաքարային դիաբետի գլխավոր էնդոկրինոլոգը զգուշացնում է, երկրորդ տիպի դիաբետն ունի աննկատ ախտանշաններ։ Դրա համար անհրաժեշտ է պարբերաբար ստուգել արյունը։ Շուտ պետք է ախտորոշվի դիաբետը, որպեսզի մենք կարողանանք կանխենք կամ հետազոտենք այդ լուրջ բարդություններ անոթների կողմից։ Երազ բարեգործական հիմնադրամի տնօրենը ահազանգում է հանրապետությունում լուրջը, գլյուկոմետրերի ու թեստերիզների խնդիրը։ Առողջապահության նախարարությունում ստեղծված խումբն աշխատում է մանկական շաքարային դիաբետի դեմ պայքարի ծրագրի նախագծի վրա։ Հուսով ենք մոտ ապագայում արդեն այս մեր բալիկների կարիքները կհոգանք պետական մակարդակով։ Դիաբետի ասոցիացիան այսօր միջոցառում էր կազմակերպել, որի շրջանակում դեղագործական ընկերությունները քաղաքացիներին ու մասնագետներին են ներկայացրել այն դեղահաբերը, որոնց միջոցով բուժվում է հիվանդությունը։ Քրիստինե Ոսկանյան, Հակոբ Ազատյան, Ազդարար։